este versenul și facă aici. Tu așa este astăzi vorbind pe namțele de lângă aici să-l pomești pe aici. Tu așa este Iisușa. Micșnava le care ne să vă urmă. Urmă că le smeste cu șuge. Urmă spere sfârtunte că sparul nu. Că zie că poate nu. E loc de nu. Aleluia. Voci facă că să facă în tercea. E pe cântune ca sote. Cu dude, cu supobov. Lăsne să este amen mechii tercea. Un amen mega solini parul vasche zanau supogigea. Un amen mega zgait că am chimeci. Cu soluțiunea de el. Unde tu este soluțiunea ta lumesc. Unde cum am Iisus ca soluțiune. Eu aș vrea că într-una mă cum hostă de mă spus. Unde tu achele zi de chisme că am chimeci pe duhta. Unde vine ca în hava ta în țara mele că unde că ta în cocam că el mie în cocam că. El este într-una că să ai. Unde zi tu ai să ofnesc cu jurământă. Ofnesc asta amen me interi. Urmezi borul testentes. Testem je parabolenkes. Testem te masmas. Je masmas odukas. Odugen hamies. Odu sutzetet meknues opnelu amen mekin. Odu batsas to asmatzes. Odu bjesto je vrašne kolco asmatzes. Odu je pečesto odu matu mâncaste. Adu batsas tu este je vornom haleluja. Eu vă să facem pe vorbesc de răsnes, men ei cu sub zăgirimești. E vornele vornesc hai astămăte. Vornele vornesc anțahă de rimasmoați. Vornele vornesc mentrane dinte, că ai să caminați în seama în melun. Ornir de bana că te ornir amen mechinte, gean ornir mediechire de rimasmoați. Domen, care mană dulcan, ai seamă licea disperi. Unde chiese care le amen bantercia. Unde o să restezi. Chiese hava tațolin amen banten arabura. E menghite cu în arabura pe unena lapta macne. În arabura dulcan amen pe sachine ruciuniți. În arabura amen pocciuniți. Dulcan te rode viecă comoda, aleluia. Tu aleluia să viecă de. Unde tu ate Tam ce desprezi, unele smeste masmați. E prima de. Vengati se cohereniste. Uzmengdama venkesi suișan. Vădăt men vreața că lui se tercea. E venkara urme cosul panune de. E vas venkșnurata ne godrucas. Urdu meletes, aleluia. Urdu întrele să-ți șourtin. Amen mechina stel. Amen mechis doi să întrelte. Urdu gasi voște tu pe treținința. E să întreținezi. Și la care mai introduceam la locul caparales, asta de la Panchuria Martelcea, tot harul biconul Iisușan, aleluia, amen. Iisus să vezi, e mai învățat. Mergi el zis, mergi amen. Durate să Iisus să vedea? Fac Iisus mine. Iisus să vedea, la medeta. Acasă, amen? Este o tonă. Vedeți niște oameni, vorbim aspas, lui satanis, aspas pan sahavat, aspas pan sahaga, lesit, ai Crăciun, ori țărtini mecea, aleluia. Eu n-am să înveți, vorbesc ai să Iesu duc ea până. N-ai egal așa, el amen ban areți, vorbezime ca să urmărim. N-amen ban areți, o jourtă testea luisă, urcurore mancigai să-i primești. N-amen ban areți, vorbezime caravana hafte. N-amen ban areți, vorbezime caravana capre. Eu este ai chiar că vor Iisus o tăvă la mes, ai chiar că pe tamii doaile, aleluia, nerai mi-asim, par Iisusim. Rămâne să șap oameni, rând cocom că șurge ca acum, imasi, o dai peste belcalinii. Amen? Întruciunea, matunna, el ai întruciunea asta pe la mes, aleluia. Amen? Baizna, absumița tăbe, o încăca. Amen? Na, nima e absumița talis, o încăca. O încăca tania, el amen ine hântronim,
վարձակալություն։ Նա ցույց է տվել իր հայրությունը մեզ, նա ցույց է տվել, որ նա ճշմարիտ հայրն է, որտեղ նա ամեն բանում է, որպեսզի իր զավակները ունենան այն կյանքը, որ իր կողմից ուղարկված է։ Հոգուց ծնվածը հոգի է, մարմնից ծնվածը մարմինը։ Նա վերստին ծնունդ տվեց մեզ, որպեսզի մենք ապրենք, հալելույա։ Նա տվեց այն, ինչ որ թանկ էր իր համար։ Նա ամեն բան արեց եւ ոչ մի բան չխնայեց քո ու իմ փրկության համար, հալելույա։ Նա իր միածին որդուն տվեց, որպեսզի ով նրան հավատա, նա փրկվի, հալելույա։ Եվ այսօր սիրելիներս, այդ հիանալի օրվա մեջ, որ մենք ունենք, հալելույա, դեռ այսօր սուրբ ծնունդն է մեր Տիրոջ եւ ամբողջ Հայաստանը, ամբողջ հայ ժողովուրդը նշում է այդ սուրբ ծնունդը, հալելույա։ Եվ ես ուզում եմ, գիտեք, ոչ թե դա լինի խոսքերով, դա լինի ինչ-որ երևույթներով, այդ դա լինի սրտանց, դա լինի, գիտես, ամբողջ հոգով, ամբողջ սրտով, որ մենք ընդունենք նրան, հավատանք նրան, հավատարիմ ունենք նրա խոսքին, հավատարիմ ունենք այն ամենին, ինչ որ նա գրել այս խոսքերի մեջ մեզ, հալելույա։ Եվ այս գրքի մեջ Տերը տվել է մեզ այն ապագան, որը ինքը պատրաստ այսօր կատարելու մեր համար, հալելույա։ Եվ ես ուզում եմ, որպեսզի ամեն մեկ այսօր լինի լցված հայտնության, ամեն Տիրոջ կողմից տրված հայտնության։ Եվ գիտես, երբ որ դեռ ամեն բան չկար այս երկրի մեջ եւ Աստված որոշել էր այս երկիրը ստեղծել, նա գիտես մեծ ուրախություն ուներ իր մեջ, հալելույա, այս երկիրը ստեղծելու, մարդուն ստեղծելու, որպեսզի նրա շփվի, հալելույա, ամեն։ Բայց մարդու անազանդությունը Աստծուն հեռացրեց մարդուց։ Մարդը իրենից հեռացրեց Աստծուն։ Եվ Աստված ի սկզբանե ուներ ծրագիր իրականացնելու իմ ու քո համար, ամեն մարդկանց համար, որպեսզի այդ ծրագիրը նորից հետ վերադառնա մարդու եւ Աստծո միջև փոխհարաբերությունը ճշտվելուն, հալելույա, ամեն։ Գիտես, թշնամության պատ կառուցված, Սատանան այդ թշնամության պատը կառուցել է մարդու եւ Աստծո մեջ։ Եվ այդ կապը, գիտես, խզվել է եւ ոչ մի կապ չկա։ Եվ փառք Տիրոջը, փառք մեր Աստծուն, փառք մեր Հորը երկնքում, որ նա ունեցավ այդ ծրագիրը։ Որտեղ եթե այդ ծրագիրը չիրականանար, ես ու դու այսօր չէինք սիրելիներս։ Որտեղ չկար փրկության ճանապարհ, չկար ոչ մի բան։ Եվ Աստված խոսք տվեց։ Նա ասեց, որ գույսը կհեռանա, գույսը կհեռանա եւ որդի կծնի, հալելույա, ամեն։ Փառք Տիրոջը, փառք Հիսուսին, նա ծնվեց, հալելույա, եւ դա ռեալ է, դա կա, դա եղել է, հալելույա, եւ մենք հավատում ենք, որ նա ծնվել է, հալելույա, մենք հավատում ենք, որ նրա ծնունդով ամեն բան փոխվեց երկրի մեջ, հալելույա, ամեն, ինչ որ բան փոխվեց այն, ինչ որ Աստված ծրագրավորել է, այդ թշնամության պատը քանդվեց նրա միջոցով, նա ցույց տվեց ճանապարհը մեր կյանքի, նա ցույց տվեց, թե մարդը ոնց կարա ապրի այս երկրի վրա, հավատարիմ լինելով նրան եւ արդարությունը պահելով իր մեջ, հալելույա։ Եվ նա ծնվեց, հալելույա։ Գիտեք, նա չծնվեց թագավորական պալատում, նա չծնվեց, գիտես, այսօր շատերը մտածում են, որ գիտես, եթե մենք Հիսուսին ենք, ուրեմն ամեն բան պետք է մի ոսկու մեջ։ Սիրելիներս, նա չծնվեց թագավորական պալատում, նա ծնվեց մի տեղ, որտեղ ցույց տվեց մարդկային խոնարհությունը, որտեղ ցույց տվեց, որ գիտես Աստված տարա այդ ծրագիրը իրականացնի, հալելույա, բացելով մեր աչքերը, թե ինչ մենք պետք է հասկանանք, հալելույա, փառք Հիսուսին, որտեղ նա գիտես թափուկ չապրեց։ Երբ որ մենք տեսնում ենք նրա ծնունդից հետո, թե ինչքան փորձությունների միջով անցավ նրա ընտանիքը, հալելույա։ Մենք տեսնում ենք այն դժվար ճանապարհը, որ նա անցավ։ Այսօր մենք շատ ժամանակ խոսում ենք մեր ընտանիքների, մեր երեխաների ապագայի մասին, մենք ուզում ենք, որ նրանք անհող մանկություն ունենան, գիտես, ուրախ լինեն, հալելույա, ամեն բան լինի լրացված։ Մենք մտածում ենք դրա մասին։ Ինչ եք մտածում, Աստված չէր ուզում, որ Աստված մարմին հագնելով այդպիսի կյանք ունենա։ Բայց նա ծնվեց։ Նա ծնվեց այնտեղ, եւ նրան դրեցին մսուրի մեջ։ Եվ գիտեք,
քաղաքում տեղ չգտնվեց նրա համար։ Քաղաքում ոչ մի տեղ չգտնվեց նրա համար։ Այն հյուրանոցները, գիտես այն տները, որտեղ որ հյուրեր էին ընդունում, ոչ մի տեղ չկա։ Եվ ինչ եք մտածում, Աստված չուներ ծրագիր։ Աստված տեղ չուներ երկրի վրա, Աստված ուներ տեղ։ Ամեն։ Բայց նա ցույց տվեց, որ գիտես պետք է զոհ անել։ Նա պետք է զոհ անել։ Ամեն։ Եվ Հիսուսը իմ քո համար ծնվեց։ Եվ նա գիտես այդ զոհն է, որը պատրաստված է Աստծո կողմից մեր փրկության համար։ Հալելույա։ Փառք Տիրոջը։ Փառք Հիսուսի։ Ով հավատում որ Աստված մեր հետ է։ Ամեն։ Աստված մեր հետ է։ Նրա խոսքի համաձայն, որտեղ Աստված խոսք տվեց։ Փառք Հիսուսին։ Եվ այդ ծրագիրը իրականություն դառավ։ Հալելույա։ Գիտեք, ես ուզում եմ կարդամ Մատթեոս առաջին գլխից Հալելույա 18-րդ խոսքից ասում է եւ Հիսուս Քրիստոսի ծնունդն այսպես էր, այսինքն նրա մայրը Մարիամը նշանված լինելով Հովսեփի դեր միջև նրանց իրար մոտ գալը Սուրբ Հոգիցը հղացած գտնվեցավ, հալելույա։ Ամեն։ Ով ուզում որ Սուրբ Հոգին իրեն գտնի այսօր։ Ամեն։ Եվ գիտես Աստված փնտրում է։ Գիտես ինչքան Մարիամներ կային, բայց նա ընտրեց Մարիամին։ Մի Մարիամին ընտրեց։ Եվ Աստված այսօր ամեն մեկից ընտրել է։ Գալիս ասես ինձ ընտրել է։ Որպես ես այդ բիզնեսի ծնունդը վերապրեմ, հալելույա, որպես ես ծնվեմ Աստծուց, որպես ես ծնվեմ Հոգուց, Փառք Հիսուսին, հալելույա։ Եվ նրա մարդ Հովսեփ արդար լինելով եւ նրան հայտարարել չուզելով խորես ծածուկ արձակել նրան եւ միշտեր նա մտածում էր այս ահա Տիրոջ հրեշտակի երեզում երևաց նրան եւ ասեց Հովսեփ Դավթի որդի մի վախենա քեզ մոտ առնել Հոգին Մարիամին որտեղ նրանում ծնված է Սուրբ Հոգիից է հալելույա Փառք Հիսուսին նրանում ծնված է Սուրբ Հոգիից է Գիտեք սիրելիներս այնքան հիասքանչ է մեր Տերը, այնքան հիանալի ներկայություն է բերում նա մարդու կյանքում։ Նա որ ցույց է տալիս քո կյանքի իմաստը։ Այսօր շատ մարդկանց համար կյանքը գիտես իմաստված զրկված է, բայց մեր համար կյանքը պետք է իմաստալից լինի, որտեղ մեր կյանքի համար Աստված մեծ զոհ արեց։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Եվ նա որդի կծնի, եւ նրա անունը Հիսուս դնես, որովհետեւ նա իր ժողովրդին կփրկե իրենց մեղքերից։ Ասա Աստված, մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով փրկե նա ինձ իմ մեղքերից։ Հալելույա։ Դες Սաուլախանի ուրա։ Սաուլախություն պետք է լինի մեր համար, որովհետեւ եթե նա չծնվեր, մենք մեր մեղքերի մեջ կմահանայինք։ Նա ծնվել է իմ կողմը, եւ մենք այսօր այդ հավատքով եկել ենք շնորհակալություն ասելու մեր Տիրոջը, որ իր ծրագիրը իրականություն դարձավ, որ սատանայի ոչ մի ծրագիր չկարողացավ խափանել նրա ծնունդը, որ սատանան ոչ մի բան չկարողացավ անի նրա իրանքանու երկրի վրա, նա ամեն բան ուզեց անի, որպեսզի Հիսուսը չծնվի, նա ամեն բան ուզեց անի, որպեսզի Հիսուսը չապրի։ Նա գիտեք սատանան ի սկզբանե գիտեր Հիսուսին։ Նա գիտեր Հիսուսին։ Եվ այդ ծրագիրը, որ Աստված իրականացրեց մեր Տիրոջ ծնունդով, այս երկրի վրա դա նրա համար վերջն է։ Եվ այսօր սիրելիներս մենք ընդունելով Քրիստոսին մեր սրտերի մեջ, սատանայի բոլոր ծրագիրները կանգնվում են։ Նա այլևս իշխանություն չունի մեզ վրա, որտեղ ծնվել է մեզ համար։ Մեկը, ով որ իր կյանքը դրեց մեր փրկության եւ մեր մեղքերի համար։ Եվ նա քարտեց այդ քեշանության պատը, որը սատանան կառուցել է մարդու եւ Աստծո միջեւ։ Եվ փրկությունը եղավ Քրիստոսով։ Նա ծնվեց եւ հայտնվեցավ։ Նա ծնվեց եւ քայլեց։ Նա ծնվեց եւ ավետարանեց։ Նա ծնվեց եւ աղոթեց։ Նա ծնվեց եւ հրաշքներ գործեց։ Եվ նա այսօր մեր հետ է։
նա կենթանի է։ Հալելույա։ Թող Աստված ծնվի, այսօր թող Սուրբ Հոգուց ծնվի քո մեջ այն ինչ որ Տիրոջից ուղարկված է, հալելույա։ Փառք Հիսուսին։ Հալելույա։ Հիսուս դրես, որտեղ նա իր ժողովրդին կփրկեց մեղքերից, եւ այս ամենը եղավ, որ կատարվի Մարգարեի ձեռով Տերից Աստված որ ասում է. ահա բույսը կհնանա եւ ոտի կծնի եւ նրա անունը Էմմանուել կանչեն, որ թարգմանում է Աստված մեզ հետ։ Հալելույա։ Ասա Աստված մեզ հետ։ Դա պատկերացնում է սիրելիս, դա ինչ արտոնություն է այսօր մեր համար, որ Աստված մեզ հետ է։ Աստված մեզ հետ է։ Հիսուսը մեզ հետ է։ Եվ մենք միշտ տեսնում ենք նրան մեր կյանքերում։ Մենք միշտ տեսնում ենք նրա գործերը մեր կյանքերում։ Հալելույա։ Մենք տեսնում ենք, որ նա կա եւ նա հոգ է տանում ամեն մեկիս համար։ Գիտես սիրելիներս, այսօր երբ որ մեկը ծնվում է երկրի վրա, դա մեծ ուրախություն է դառնում։ Ամեն։ Բոլորը ուրախանում են այդ ծնունդով։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Ինչ եք մտածում, Հովսեփն ու Մարիամը ո՞նց էին ուրախացել Քրիստոսի ծնունդով։ Հալելույա։ Բայց Աստված ուներ նպատակ։ Դու այստեղ ես։ Ասա Աստված ուներ ծրագիր, որ բոլորին ուրախացնել այդ ծնունդով։ Հալելույա։ Ամեն։ Եվ այսօր մեզ պետք է ուրախանալ, որ նա ծնվեց։ Բայց ուրախանալու համար պետք է հայտնություն։ Դու այստեղ ես։ Պետք է հայտնություն երկնքից։ Գիտես այսօր շատերը քիչ են հավատում։ Այսօր շատերը գիտես ուտել խմելու համար են ընդունում այս տոնը։ Պետք է հայտնություն, որ դու վայելես այդ ուրախությունը, հալելույա, նրա ծնունդի, հալելույա։ Եվ այդ հայտնությունը գալիս է երկնքից։ Ասա գալիս է երկնքից։ Փառք Հիսուսին։ Նա մեր հետ է, հալելույա։ Նա այստեղ է։ Փառք Տիրոջը, հալելույա։ Ասում այսօր հայտնություն ստանա։ Տերը պատրաստել է քեզ համար մեծ բաներ, հալելույա։ Այս տարի մենք ունենալ ենք մեծ հաղթանակներ։ Ամեն։ Գիտես շատ ժամանակ, երբ որ մարգարեները խոսում էին հաղթանակների մասին, ամեն, նրանք մարգարեանում էին, բայց կար մի ծրագիր, որ այդ ծրագիրը պետք է իրականանա, որ հաղթանակը գա։ Այդ ծրագրի մեջ մտնում էր մարդու խոնարհությունը, մարդու հավատարմությունը։ Երբ որ մարդ ինքը հավատարիմ եւ խոնարհ է, Աստծո ծրագրերը սկսում են իրականանալ այդ մարգարեական խոսքով, հալելույա։ Ամեն։ Փառք Հիսուսին։ Ես Տեր Տիրոջ խոսքն ասում է, եթե լսեն եւ կատարեն, ով թե լսեին ու հետ դառնային, հալելույա։ Այսօր Աստված իր խոսքը ուղարկում է մեզ, որպես մենք լսենք եւ հետ դառնանք դեպի նրան, հետ դառնանք դեպի այն կենդանի ջրերը, որ Աստված պատրաստել է մեզ համար։ Հալելույա։ Աստված ծրագիր ունի։ Դու այստեղ ես։ Դու կարող ես ասել, Աստված իմ համար ծրագիր ունի։ Որտեղ մենք չգիտենք մեր համավորը, բայց Աստված գիտի, հալելույա։ Եվ այսօր Աստված ծրագիր ունի յուրաքանչյուրիս համար, որտեղ այդ ծրագիրը չի կարող սատանան խափանի, եթե Աստծո կողմից տրված է, հալելույա։ Ամեն։ Փառք Հիսուսին։ Ղուկաս 2-րդ գլուխ, հալելույա։ Եվ ասում է, Եվ այն օրերում եղավ առաջել խոսքից, որ հրաման դուրս եկավ օգոստոս 10-ին, որ բոլոր աշխարհը գրվի։ Սա առաջին աշխարհակիրն եղավ Գյուրենի Սյուրենայի բուսակալության ժամանակումը։ Եվ ամենքը գրում էին գրվելու ամեն մեկն իր քաղաքը։ Հովսեփն էլ Գալիլեայից Նազարեթ քաղաքից գնաց Հրեաստան, Դավթի քաղաքը, որ Բեթլեհեմ է կոչվում, որտեղ նա Դավթի տանիցի եւ ազգիցն էր, որ գրվի իր նշանած Մարիամի հետ, որ տղի էր։ Եվ եղավ, երբ որ նրանք այնտեղ էին նրա ծնելու օրերը լրացան, եւ իր անդրամի ոտին ծնեց, եւ պատեց խանձարուրներով, եւ մսուրի մեջ դրավ, որտեղ այն, ինչը բանումը տեղ չկար նրանց համար։ Պատկերացնում եք, պետք է ծնվել Սուրբ Հոգուց, մեր փրկիչը,
Եվ այդ միջևանում տեղ չկա։ Փառք Հիսուսին։ Գիտես, երբ որ ես տանում ես եղել ես, մտածում եմ ինչքան մարդիկ այսօր, գիտես, ինքնահավան են և ինքնավստահ ու ուզում են, որ իրանք համար ամեն բան լավ լինի։ Գիտեք, բայց Աստծո ծրագիրը լրիվ ուրիշ է։ Դու կարող ես ասել, Աստված ինչ ծրագիր ունի, թող նրա կամքն լինի։ Երբեք չդժգոհես այն ամեն ինչից, ինչ որ քո կյանքում լինում է։ Երբեք չասես ինչի այսպես եղավ։ Գիտես, Հովսեփը չասեց, Մարիամը չասեց ինչի, չէ որ ինձանից սնվածը սուրբ հոգուց է։ Ինչու ինձ համար տեղ չգտնվեցավ, նա չկրտնջաց, նա ուրախացավ, ամեն մի հաջողության համար, մի փոքր հաջողության համար դու ուրախացի, որտեղ Տերը ուզում է ուրախացնել քեզ։ Փառք Հիսուսին։ Հալելույա։ Ամեն։ Ոչ մի բանից չդժգոհես, ոչ մի բանից չդժգոհես սիրելիս այդ ուրախ եղեք, որտեղ եթե դու հաճելի ես ասում, Աստված քեզ ամեն փորձություններից կազատի, վերջում է իր փառքի մեջ կդնի։ Ամեն։ Փառք Հիսուսին։ Եվ եղավ երբ որ նրանք այնտեղ էին նրանցները օրերը լրացան, երբ ին անգամից ոգի ծնեց և պատեց խանձարելով երկուսունի մեջ դրա, որտեղ այն միջևանում տեղ չկար նրանց համար։ Եվ այն տեղումը հովիվներ կային դաշտումը, կացով, որ գիշերն իրենց հոտերը պահում էին։ Ասա, շատերը կան, որոնք հոգ են տանում իրենց կյանքի համար։ Ամեն։ Փառք Հիսուսին։ Կային մարդիկ, որ այդ գիշեր նրանք իրենց հոտերի մոտ էին։ Ամեն։ Նրանք պահում էին, նրանք ոչ մի բանից տեղյակ չէին, բայց Աստված ուրախացավ։ Աստված երկնքում ուրախացավ, որ ծնվեց Հիսուսը։ Նա ուրախացավ, որ ծնվեց Հիսուսը և ուզեց ուրախացնի շատերին նրա ծնունդով։ Հալելույա։ Այդ հայտնությամբ, որ երկնքից տրվում է, հալելույա։ Եվ ինչ եք մտածում, եթե մենք այսօր հայտնություն ստացած չնենք երկնքից, այսօր փառաբանենք Տիրոջը, այսօր խոնարհվենք նրա առաջ, այսօր կուզենայինք այդ սուրբ կյանքը ապրել։ Հալելույա։ Չէ որ այդ հայտնությունն է մեզ ուրախություն պատճառում, որ երկնքից տրվում է, հալելույա։ Եվ ահա Տիրոջ հրեշտակը կանգնեց նրանց առաջին։ Դու կարաս ասես Տիրոջ հրեշտակը, որտեղ որ Հիսուսն այնտեղ հրեշտակն է, որտեղ Հիսուսն է այնտեղ Տիրոջ զորությունն է, որտեղ Հիսուսն է այնտեղ Տիրոջ հայտնությունն է, հալելույա, և նա ծնվեց, և Տիրոջ հրեշտակը կանգնեց այդ հովիվների մոտ, հալելույա, փառք Հիսուսին, և Տիրոջ փառքը, Գիտես սիրելիներս, Տիրոջ փառքը, Տիրոջ փառքը նրանց շուրջը ծագեց, հալելույա, Տիրոջ փառքը նրանց շուրջը ծագեց, հալելույա, այսօր մենք եկել ենք, այսօր դու եկել ես սիրելիս, Տիրոջ սուրբ ծնունդը նշելու, ամեն, գիտես, այդ հայտնությունն է, որ մեզ բերել այստեղ, հալելույա, ամեն, մենք տեսել ենք այդ փառքը, որ իջել է, մենք տեսել ենք այն խոսքը, որ Տերը ուղարկել է, և այդ հայտնությամբ այսօր մենք եկել ենք վայելելու նրան, հալելույա, ով ուզում տեսնի Հիսուսին, ով ուզում տեսնի նրան և փառվի նրան, փառք Հիսուսին, գիտեք ինչի համար ենք մենք գալիս եկեղեցին, մենք գալիս ենք, որտեղ ունենք հայտնություն, մենք ոչ մի բան չի հանգարում նրա հետ լինելու, որտեղ այդ թշնամության ծրագիրը քանդված է, որտեղ մենք բացում ենք այնտեղ, որտեղ Տերն է, որտեղ նրա խոսքն ասում է, որտեղ կհավաքվեք, եթե դուք երկուսով, երեքով հավաքվեք իմ անունով, ես ձեր մեջ եմ, հալելույա։ Եվ նա այստեղ է սիրելիս,
Դրա համար երբ որ մենք գալիս ենք եւ երբ որ դու գալիս ես որոշում ես կազմել գալու եկեղեցի իմացի, դու չես գալի մարդու մոտ, դու գալիս ես նրա մոտ, ով որ ծնվեց եւ անեց կքանդեց քո կյանքում եւ այն բոլոր դժվարություններից քեզ անեց, քեզ մեղքերից ազատեց եւ կյանք տվեց։ Եվ դժվարության պատը քանդեց։ Եվ դու ասոր է ունես ուղիղ հաղորդակցություն։ Եվ դու աղոթում ես Տերը լսում է։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Փառք Հիսուսին։ Եվ մեծ մախով վախեցան։ Եվ հրեշտակն ասեց նրանց. մի վախենաք, որովհետև ահա մեծ ուրախություն եմ ավելում ձեզ։ Ասա մեծ ուրախություն։ Նորից ասա մեծ ուրախություն։ Հալելույա։ Գիտես, այսօր ամեն անգամ Տիրոջ խոսքը լսելով է, ամեն անգամ նրա հետ շփվելով, հալելույա, մեծ ուրախություն է։ Նրա խոսքը պետք է լինի մեր համար։ Եվ դու լսում ես Աստծո խոսքը, դա մեծ ուրախություն է։ Որտեղ դա ոչ թե մարդուց տրված խոսք է, այլ Աստծո Սուրբ Հոգուց դուրս եկած խոսք է։ Հալելույա։ Եվ այն ժամանակ, երբ մենք աղոթում ենք Աստծո խոսքը, լսում ենք Աստծո խոսքը, այն ժամանակ Աստված ասում է մեծ ուրախություն պետք է լինի ձեր հետ։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Ասա փառք Հիսուսին։ Եվ այդ մեծ ուրախությամբ այսօր մենք պետք է լցվենք, որովհետև ես հավատում եմ, որ դու այսօր կլինես լցված այդ մեծ ուրախությամբ, այդ հայտնությամբ, որ Աստված տվել է քեզ։ Գիտես, այսօր շատերը մտածում են, որ գիտես ինչ-որ բան կսարքենք, կնստենք, ուտենք, խմենք, եւ դա է իմաստը, ես քեզ ասեմ, իմաստը ուտել խմելու մեջ չի։ Որտեղ երկնային արքայությունը ուտել խմելիք չի։ Այդ կյանքն է, որ Աստված այսօր ուզում ավելի մեր մեջ։ Այդ կյանքն է, որ Սուրբ Հոգին ուզում է նորոգի մեր մեջ Քրիստոսով, հալելույա։ Եվ այն հոգին, որ Քրիստոսի մեջ է, այն հոգին, որ Քրիստոսին բերեց երկիր, այդ Սուրբ Հոգին այսօր իմ ու քո մեջ է, հալելույա։ Փառք Տիրոջը։ Ուրախ ես։ Հալելույա։ Գիտես, ես մենակ մի բանի համար եմ ուրախ, որտեղ գիտեմ, եթե մեռնեմ էլ կապրեմ։ Եվ դա ինձ ուրախություն է բերում։ Եթե մեռնեմ էլ կապրեմ, որտեղ Աստված ասել է, եթե մեռնես էլ կապրես։ Որտեղ ես եկել եմ, որպես դու կյանք ունենաս։ Ես եկել եմ, որպես դու կյանք ունենաս ու ավելին ունենաս։ Հալելույա։ Ով նրան հավատա, չի ամաչի։ Փառք Հիսուսին։ Գիտես, երբ որ հայտնություն կա, երբ որ Աստծուց տրված հայտնությունը գալիս է երկնքից, այդ ուրախությունը լցվում է։ Եվ հրեշտակն ասեց. մի վախեցեք, երբեք չվախենաս սիրելիս, Հիսուսը ծնվել է իմ ու քո համար։ Եվ այսօր Աստծո խոսքը պետք է սերտվի մեր սրտերում եւ դա կյանք ունենա։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Մենք ուրախություն են ավետում ձեզ։ Գիտես ավետարանը։ Ավետարանը։ Ամեն։ Ոչ թե պետք է մարդուն բերի տրտմություն, այլ մեծ ուրախություն։ Ամեն։ Երբ որ դու լսում ես Աստծո խոսքը, դա պետք է քեզ ուրախացնի, ոչ թե տրտմեցնի։ Գիտես խի է շատ ժամանակ դու տրտում։ Ես հիմա չգիտեմ խի Սուրբ Հոգին դնում այդ խոսքը ինձ սրտի մեջ, բայց ես քեզ ասեմ, որտեղ չես կարդում խոսքը ու չես կատարում։ Դրա համար դու տրտմում ես, դրա համար դու ջղայնանում ես, դրա համար դու գիտես տրտմում ես։ Աստծո խոսքը, սիրելիս, ես ասում եմ, Աստծո խոսքը, Աստծո ավետաբեր խոսքը ինքը ուրախություն է իր մեջ պարում է։ Աստծո խոսքի մեջ վախ չկա։ Փառք Հիսուսին։ Գիտես չեմ վախենում, որտեղ մեղքից դեռ չեն ազատվել։ Չեմ վախենում, որտեղ չեն ավարտել։ Ուրախություն եմ ավետում ձեզ, որ բոլոր ժողովրդին պիտի լինի։ Հալելույա։ Ասա այն ժամանակ բարի լուրը, ուրախ լուրը, որ
Հիսուս ծնվեց եւ հայտնվեցավ։ Հիսուս ծնվեց եւ հայտնվեցավ։ Եվ դա բարի լուրն է։ Եվ այդ բարի լուրը երկնքից պետք է հայտնություն ունենա ամեն մեկը։ Հալելույա։ Փառք Հիսուսին։ Փառք Հիսուսին։ Եվ Տերը ոչ մի բան չի անցնի մինչև Տիրոջ խոսքը չկատարվի, հալելույա։ Դերս խոսքն ասում է երկինքն ու երկիրը կանցնեն, բայց իմ խոսքից մի նշան անգամ չի անցնի, հալելույա։ Փառք Հիսուսին։ Ամեն։ Եվ ես հասկացա մի բան, երբ որ հայտնությունը գալիս է երկնքից, ապա դա ռեալ ապացույցն է իմ տեսածի։ Ամեն։ Հալելույա։ Չեմ տեսնում, որտեղ տեսնում եմ նրա մեծ սերը, տեսնում եմ այն ինչ որ Տերը անում է։ Եվ այս ամենը ինչ որ Տերը անել է եկեղեցու համար, դա տեսանելի է։ Դա տեսանելի չի։ Այս ամենը հավատքի պատասխանն է։ Հավատքը չտեսնված բաների ապացույցն է։ Եվ այն ժամանակ, երբ որ հայտնությունը եկավ, որ այս եկեղեցին պետք է ծնվի, որ այս եկեղեցին պետք է լինի եւ առաջ գնա Տիրոջ մեջ, որ դու կյանք ունենաս։ Հալելույա, ամեն։ Հիշում եք դուրը։ Ամեն մեկը ավետարանված է, չէ՞։ Ավետարանը լսել եք դու։ Գիտեք, մինչև մենք Աստծո խոսքը չլսենք, մենք չենք գա աշխարհի ու այստեղ չենք լինի։ Բայց մենք լսել ենք Աստծո խոսքը։ Եվ այդ խոսքը երկնքից է եղել։ Հալելույա։ Այսօր ձեզ փրկիչ ծնվեցավ Դավթի քաղաքում, որը Քրիստոս Տերը։ Հալելույա։ Եվ այս լինի ձեզ նշան, մի երեխա կգտնեք խանձարներով պատած եւ մուսուլի մեջ դրած, եւ հանկարծակի այն հեշտակի հետ եղած երկրորդ զորքի մի բազմությունը։ Հալելույա։ Դուք գիտես ինչ բազմություն։ Հրեշտակների։ Ո ասում որ Աստծո զորավոր հրեշտակները բանակն իր շուրջը։ Աստծո եկեղեցին այդ զորավոր հրեշտակներով լցված է, հալելույա։ Ամեն։ Որտեղ մենք լսում ենք եւ ուզում ենք տեսնել։ Հալելույա։ Ամեն։ Եվ գիտեք, մենք այսօր պետք է տեսնենք նրան։ Մենք պետք է շփվենք Հիսուսի հետ։ Մենք չենք եկել միայն իրար հետ շփվել։ Մենք եկել ենք մեր Տիրոջ հետ շփվել, որտեղ նա կենդանի է եւ նա մեր հետ է, հալելույա։ Որ ասում, օրդում էին եւ ասում, փառք Աստծո, բացուկումը եւ երկրի վրա խաղաղություն։ Լսում եք սիրելիներս, թող արեք փառաբանություն թողա։ Փառք Տիրոջը։ Լսեք սիրելիներս։ Աստծո հրեշտակները գալիս են, որպեսզի մեզ տան խաղաղություն եւ ուրախություն։ Նրանք չեն գալի, որպեսզի մենք վախի մեջ ապրենք։ Նրանք չեն եկել, որ այսօր ամեն մեկը իր կյանքով ապրի։ Նրանք եկել են, որպեսզի մենք ապրենք նոր կյանքով։ Ասա ես այսօր ընդունում եմ։ Այդ նոր կյանքը Քրիստոսի մեջ։ Նորից ասա այսօր ես ընդունում եմ այդ նոր կյանքը, որը Հիսուս Քրիստոսի մեջ է։ Հալելույա։ Փառք Աստծո բարձրությունը եւ երկրի վրա։ Ասա երկրի վրա։ Նորից ասա երկրի վրա։ Հայաստանի մեջ։ Արցախում։ Հալելույա։ Խաղաղություն։ Նորից ասա խաղաղություն։ Ասա Հիսուսի ծննդով։ Գալիս է խաղաղություն։ Տագնապ է եղել։ Գալիս է խաղաղություն։ Եվ մարդկանց մեջ հաճություն։ Շուրայի կողքին դասան, ինու կո մեջ պետք է լինեն միայն հաճություն։ Եվ մարդկանց մեջ որտեղ որ Տերն է, այնտեղ պետք է լինի ինչը հաճություն։
Խաղաղություն եւ հաճություն։ Պետք է հաճելի լինի մեր հանդիպումը իրար։ Դու այստեղ ես։ Եվ որ մենք հավատում ենք Քրիստոսի շուրջը, մեր համար պետք է ամեն բան հաճելի լինի։ Մեր խոսքը, մեր նստելն ու վերգենալը, մեր ամեն գործերը, որ մենք անում ենք, պետք է հաճելի լինի։ Խաղաղություն եւ հաճություն։ Երկրի վրա, ասա մեր երկրի վրա, պետք է գա մեր ժողովրդի մեջ խաղաղություն եւ հաճություն։ Եվ այսօր մենք հնչակում ենք այդ խոսքը, խաղաղություն եւ հաճություն մեր երկրում։ Հացակում։ Հալելույա։ Մենք պետք է համախմբենք Տիրոջ շուրջը։ Մենք պետք է քայլ անենք դեպի նրան։ Գիտես նրանք ստացան խոսքը երկնքից։ Շատ հովիվներ ստացան այդ խոսքը երկնքից։ Եվ նրանք գնացին տեսնելու։ Գիտես ոչ թե իրենք միայն այն հրեշտակների մեծ բազմության, առաջնորդության եւ Աստծո փառքի մեջ։ Հալելույա։ Ով ասում իր կյանքը ամբողջությամբ այսօր փոխվի։ Գիտես, կամ մենք պետք է փոխվենք 100%-ով։ Աստված չի ուզում մեր 99% որ փոխվի։ Եթե կա մի տոկոս հնից, այդ մի տոկոսն է պետք է մեզանից դուրս շփոթել։ Մենք պետք է լինենք 100%-անու Աստծո ժողովուրդ։ Ուրախություն եւ հաճություն։ Ուրախություն եւ հաճություն։ Գիտես, երբ որ ես շրջապատված եմ մարդկանցով, ով որ այսօր ուրախանում է Քրիստոսով, եթե շրջապատված եմ մարդկանցով, ովքեր որ բարի կարգ ունեն, ովքեր որ արդար են եւ գիտես սուխ են, ես ուրախ եմ, հալելույա։ Երբ որ ես տեսնում եմ մարդկանց սիրո մեջ, ես ուրախ եմ։ Մենք չպետք է լինենք չունի նման մենք աշխարհին, մենք պետք է դուրս գանք աշխարհից, մենք չունի անենք գնես ոնց որ այսօր աշխարհն անում, Աստված մեզ խորհուրդ է տվել, դուրս եկեք աշխարհից, դուրս եկեք այնտեղից, որտեղ որ բղծությունն է, մի խառնվեք այդ բղծությանը, հալելույա, Այդեր, հալելույա, ես խնդրում եմ, արեք խոնարհ ենք, չէ որ մենք եկել ենք Տիրոջ հետ հանդիպելու, ով եկել Տիրոջ հետ հանդիպելու, հալելույա, արեք խոնարհվեք մեր սրտերը նրա առաջ, մեր շնորհակալական, գիտես քո սրտի ներսից, քո սրտի միջից, շնորհակալություն հայտնի այն ամենի համար, ինչ որ Տերը անում է քո համար արել է։ Հալելույա։ Սիրում ենք քեզ, մենք Տեր պաշտում ենք քեզ, խոնարհվում ենք քո առաջ։ Հալելույա։
նոր կյանք ունենաս։ Այդ նոր կյանքը միայն մեր Տիրոջ մեջ է։ Նրա լույսի, նրա փառքի, նրա առաջնորդության մեջ, հալելույա։ Եվ ես երբ որ մենք լսեցինք այդ ամենաբեր խոսքը, այդ ուրախության խոսքը երկնքից, նրանք վազելով գնացին այն տեղը, որտեղ որ Հիսուսն էր, հալելույա։ Որտեղ նա դրված էր մսուի մեջ, նրանք գտան նրան, հալելույա, նրանք քայլ արեցին, նրանք ամեն բան փոխեցին։ Եվ նրանց կյանքում ամեն բան փոխվեց, հալելույա, որտեղ այդ հայտնությունը նրանց համար դարձավ կյանքի նոր սկիզբ, հալելույա։ Եվ այսօր սիրելիներս Աստծո խոսքը, որ երկնքից գալիս է, թող լինի քո կյանքի նոր սկիզբը։ Այն սկիզբը, որը կանի Քրիստոսի է, այն սկիզբը, որը կանի Սուրբ Հոգու առաջնորդության մեջ, այն սկիզբը, որը հաղթանակներ կբերի քեզ։ Թող ամեն ներողություն, ամեն բան, որ քեզ գիտես վտովեցրել այս տարի, անցած տարի, թող մնա անցած տարի։ Եվ սկսենք մեր կյանքը նորովի, սկսենք մեր կյանքը Քրիստոսի է, սկսենք մեր կյանքը Սուրբ Հոգու է, որտեղ նա է մեր առաջնորդը, նա եկել է որպեսզի փրկի մեզ եւ կյանք տա։ Սուրբ Հոգի